Շնորհակալություն։ Պարոն Ջանգիրյան, դուք մի քանի շեշտադրումներ կատարեցիք, օրինակ համեմատական տարակ նախկինում ձերնակապամբ իրականացված քրեական հետապնդման, այնուհետև արդարացման դատական ակտին, եւ ես օրինակ շատ տրամաբանական եմ համարում, որ արդարացման դատական ակտից հետո պետք է նաեւ իրավապահները ներողություն խնդրեն անձից կատարված քրեական հետապնդման համար։ Մայս նաև փորձում եմ այդ տրամաբանությունը պրոյեկտել մի քիչ այլ իրավիճակի։ Դուք խոսեցիք տարուց ավել ձեր կալանավորման մասին։ Ես էլ կարող եմ ասել, որ 2018 թվականից ի վեր մենք ունեցանք մեկ այլ բավականին աղմկարույց գործ Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահի նկատմամբ, ով փաստորեն նաև ձեր կալանավորված լինելու ժամկետից ավելի երկար կալանավորված եղավ, 301-րդ հոդվացի իման վրա քրեական հետապնդման, որն էլ 2021 թվականի մարտի 26-ի սահմանադրական դատարանի ՍԴՎ 1586 որոշմամբ ճանաչվեց հակասահմանադրական քրեական հետապնդումն է, դադարեցվեց։ Ինչի համար եմ հատկապես այս հարցը ձեզ տալիս, որտեվ պարոն Ջանգիրյան, այն ժամանակ, երբ ես փաստաբան էի, դուք էլ ԲԴԽ-ը անդամ չէիք իրավաբան գիտնական, այնուհետև պաշտոնակատար, շատ հաճախ խոսում էիք այդ քրեական գործից։ Նաև ի դեպ ճանասիրաբար պաշտպանում էիք 301-րդ հոդվածը։ Ընդհուպ մինչև հիշում եմ, ինչպես էիք ասում, որ դա չափազանց հստակ, որոշակի հոդված է։ Նաև ասեցիք եվրոպական դատարանի խորհրդատվական կարծիքը, որ ներկայացվեց ՍԴ-ին, սահմանադրական դատարանի դիմողները պարտվեցին, նման գնահատականներ էիք տալիս, ի դեպ սահմանադրական դատարանի որոշումն էլ հենց ընդունվել է խորհրդատվական կարծիքի հիման վրա։ Հիմա հարցս հետևյալն է, օրինակ դուք հաշվի առնելով այդ իրավական մշակույթը, պատրաստում եք ձեր դիրքորոշումը հայտնել, որ 301-րդ հոդվածով քրեական հետապնդումը ապօրինի էր, և նաև ներողություն խնդրեք, օրինակ, նրա համար, որ պաշտպանել եք նման խայտառակ հոդվածով քրեական հետապնդումը։ Շատ լավ։ Նախ, երբ ես այդ 301-ի վերաբերյալ արտահայտվել եմ, եղել եմ անկախ իրավաբան, փորձագետել չեմ եղել որևէ ՀԿ-ի կամ որևէ պաշտոն, չեմ զբաղեցրել, և դա իմ մասնագիտական տեսակետն է եղել։ Այդ մասնագիտական տեսակետը մինչև հիմա էլ չի փոխվել, սահմանական դատանը որոշում է կայացրել, չի կայացրել, այդ որոշումը կողմ չեմ այդ որոշման, ոչ ես կողմից ոչ են, առավել ևս այդ ձեր հիշատակած քրեական գործով որևէ դատավարական մասնակցություն չեմ ունեցել, որևէ որոշում չեմ կայացրել, որևէ ակտ չեմ ստորագրել և ընդհանրապես առնչություն չեմ ունեցել։ Ինչու հիմա չեմ արտահայտվում, որովհետև ես քիչ առաջ նորից ասեցի, եթե ին վրա չտարածվեր դատավորի էթիկայի և արքակցի կանոնները, ես էլի հստակորեն իմ կարծիքը կհայտնեի 301-ի վերաբերյալ, որովհետև այդ 301-ը, ուզում եմ ձեզ հիշեցնեմ, առանց բովանդակության անդրադառնալու, ուրեմն վերախմբագրվել է 2009 թվի մարտի 22-ին թե 23-ին ազգային ժողովի կողմից, որպեսզի կարողանային 7-ի գործով մեղադրվող իմ այն ժամանակվա քաղբանտարկյալ ընկերների մեղադրանքները բաժանեին և նրանց մեղադրանքներից դուրս բերվեր իշխանության զավթումը և մահերը որպես հետևանքներ այդ մասսայական անկարգություններից։ Դրա համար Եվրոպայի այդ համանախագահողները, զեկուցողները շատ մանրամասը քննարկել են այդ 301-ը, 300-2-ը եւ այլը, եւ դուք բացեք ազգային ժողովի արձանագրությունը, նախարար Դավիթ Հարությունյանի զեկույցները, թե առաջին ընթերցում եւ թե երկրորդ, ամենից ձեզ համար հստակ կլինի, կարծում եմ դուք էլ քրեական իրավունքից բավական տեղյակ մարդ եք և դատավարությունից ձեզ համար էլ հարցական չի մնա։ Շնորհակալություն։ Արձագանք։ Շնորհակալություն ձեր պատասխանի համար։ Ի դեպ, հենց ամենահետարքիրը նաև, որ այդ արձանագրությունները նաև հենց սահմանադրական դատարան դիմումի հիմքերից մեկն էին, երբ Դավիթ Հարությունյանը որպես զեկուցող բառացի ասում է, որ 301-րդ հոդվածը որոշակյության խնդիր ունի, բայց բոլոր դեպքերում այս իշխանությունների կողմից, որի ժամանակ նաև դուք ԲԴԽ-ը անդամ եք դարձել, քրեական հետապնդում իրականացվեց նման քաղաքական կերպով, բայց մի հատ էլ առիթից օգտվելով եւս հարց տամ։ Խնդրեմ։ Պարոն Ջանգիրյան, ձեր որպես պաշտոնակատար պաշտոնավարման ընթացքում ամենա տպավորիչ հանգամանքը, որ կա այս պայդրությամբ, այն է, որ դատարանների մակագրման համակարգը չի աշխատում։
այլ կերպ ասած նույնիսկ ոչ թե չի աշխատում, այլ հենց ձեր որպես պաշտոնակատար նախագահի պաշտոնավարման ընթացքում վերցրել են այդ մակագրման համակարգը։ Շատ լավ, 21-րդ դարում ավարտ են, 21-րդ դարում այդ մակագրման համակարգը ամիսներա վերցրել են ու հետ չեն տալի, ոչ էլ այլընտրանքային լուծում ա լինում, ու մարդիկ ձեռով մակագրում են։ Ձեռով չի, ձեռքով, հա։ Երկրորդ, ուրեմն այդ համակարգը ես չեմ վերցրել, պարոն Վարդանյան, տեսեք, ես երկու դատավորի անուն տամ, որոնցից մեկը ձեր գործընկերոջ կինն է, Արմենուհի Բադիրյան, և Ֆլորա Նախշքարյանի աղջկա անունը կների ինձ չեմ հիշում, դատավոր դուք կարող հուշեք, որոնք ինձ գրավոր զեկուցագրեր են գրել, դիմողները շատ են, ովքեր դժգոհել են այդ ավտոմատ մակագրման համակարգից, որ դա անարդարություն է ստեղծում փաստացի դատավորների ծանրաբեռնվածության մեջ, ես ավելի վատ բան չեմ ասում, թե նախընտրելի գործը ոնց են գցում նախընտրելի դատավորի մոտ, այդ չեմ ասում, որ անարդարություն է, երկու-երեք անգամ ավելի ծանրաբեռնվածություն է ստեղծվում երբեմն մի դատավորի մոտ, քան թե մյուսի, այսպես ասած կան սիրելի դատավորներ, որոնց դատանի նախագաները կարճաժամկետ արձակուրդ են ուղարկում, ինչ-որ գործերի հոսքի ժամանակ դրանց այդ մակագրման բանը փակ է լինում, իրենք չեն ստանում, և այլը, և այդ դժգոհությունները համատարած են եղել։ Մի րոպե, մի րոպե, բա հիմիկվան եմ ասում, որ ախոր դարինը չեմ ասում, հիմիկվա, հիմիկվա, և այդ դժգոհությունները համատարած են եղել, և այդ համակարգը կամ դրա ինչ-որ բանալիներ, ես տեխնիկայից մի քիչ լավ չեմ այդ կոմպյուտերային, արգրավել է քրեական գործի շրջանակներում, որպես իրեղեն ապացույցներ, ազգային անվտանգության քննչական դեպարտամենտը դրանք արգրավել է, ավելին ասեմ, այդ որ ասում ենք ձեռքով է մակագրվում և այլը, դա այդ բդխն չի հորինել, ոչ էլ Ջահանգիրյանն է հորինել, դա գործող, դատական, օրենսգիր, սահմանադրական օրենքի 41-րդ հոդվածով նախատեսված կարգավորում է, հո ես դա չեմ որոշել միանձնյան, այսինքն ետ կներեք, մի Վարդյան, եթե այդ համակարգը ինչ-ինչ պատճառներով խափանվում է, հոսանք, ծրագրային խափանում և այլը, մակագրումը կատարում է ձեռքով, բավ մակագրի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Հրաչ Այվազյանի։ Շնորհակալություն, պարոն Ջանգիրյան, ուզում եմ ընթերցել 2017 թվականին տված ձեր հարցազրույցից մի հատված, լրագրողի հարցինի պատասխան։ Պարոն Ջանգիրյան, ասել է, թե պնդում եք, որ լինելով զինդատախազ իշխանության պատվեր չեք կատարել և ոչ մի բանի համար չեք զղջում, չնայած հենց ձեր վարած հոկտեմբերի 27-ի գործը չբացահայտվեց, ձեր պատասխանը, բայց ձեզ ով ասաց, որ չբացահայտվեց, հոկտեմբերի 27-ի գործը ինչ կա, չկա, բացահայտված է, և ամեն ինչ քրեական գործի նյութերում է, թե հիմնական, որը գնացել է դատարան, թե անջատված մասի գործի նյութերում, բայց ասվում է լրագրողի հարցը, որ իրական մեղավորները պատժված չեն։ Ես ասացի ձեզ, ամեն ինչ քրեական գործի մեջ է, Ջանգիրյանն իր գզրոցում բարձի տակ որևէ բան չի պահել։ Շարունակում եք մնալ նույն ձեր կարծիքին, կվերահաստատեք ձեր այս բառերը ասված 2017 թվականին, թե ամեն դեպքում գզրոցում պահած ինչ-որ բաներ ունեք և այս պաշտոնը ստանցնելուց հետո ԲԴԽ նախագահի պաշտոնակատարի կարող է դուրս հանեք։ Ես ինչ ասել եմ 18 թվականին ուժի մեջը, ամեն ինչ այդ գործի մեջը, ամեն ինչ բացահայտված է, պարզ է, և հիմա այն նախաքննությունը շարունակվում է, մենք այն ժամանակ այդ պայմաններում, չեմ ուզում հավելյալ այստեղ արգումենտներ բերեմ, արել և կարողացել ենք անել անհնարինը, անհնարինը, և այդ բոլորը արձանագրված է քրեական գործի նյութերում, այդ իմ գզրոստերում որև է բան չկա, ինչ կա այդ քրեական գործի մեջ է, ոյդև ժամանակին կարծում եմ, երբ ինձ անիրավի մեղադրում էին, նաև այդ գզրոստները քրքրել են, չկասկացեք, շնորհակալ։ Պաստորեն, ձեր խոսքերն եմ նորից մեջ բերում, հոկտեմբերի 27-ի գործը ինչ կա չկա բացահայտված է և ամեն ինչ քրական գործի նյութերում է, այդ դեպքում ինչու է քաղաքական շարկումների առարկա շարունակում դառնալ հոկտեմբերի 27-ի գործը, պարոն Ջանգիրյան, իմ հերթն է խոսելու,
Եվ նաև շարժման առարկայ դառնում այս դալիճում, ցավոք Անդրանիկ Քոչարյանը այստեղ չէ, եւ նաև ձեր վերաբերմունք ասեմ, մեկնաբանություն ասեմ, կարծիք ասեմ, նախորդ գումարման խորհրդարանի պատգամավորներից մեկի այցին, Նաիրի Հունանյանին, որից հետո որոշակի գործողություններ էին փորձում ըստ էության ծավալվել եւ խաղի մեջ ներդնել Նաիրի Հունանյանի ձեր վերաբերմունքը, պան Ջանգիրյան։ Ուրեմն ես նորից կրկնեմ, իմ ասածը դուք մի քիչ այլ կերպ եք փորձում մեկնաբանել, ես չեմ ասել, որ բոլոր հանցագիցները բացահայտված են, պատվիրատուն բացահայտված է, պատվիրատուները բացահայտված են, ես ասել եմ, ինչ կա, չկա, այդ քրեական գործի մեջ է, խնդրում եմ տարընթերցման չտանել, նախաքննությունը շարունակվում է, թե նախորդ գումարման պատգամավորը ինչ է խոսել Նարի Հունանյանի հետ, տեղյակ չեմ, չեմ էլ ուզում տեղյակ լինել, որովհետև նախաքննության գաղտնիք կա, հսկող դատախազ կա, գլխավոր դատախազ կա, տարեկան հաշվետվությունները ներկայացնում ձեզ, դուք էլ կարող եք այդ հարցերով իրեն դիմել, հիմա ես ոչ զինվորական դատախազ եմ, ոչ էլ գլխավոր դատախազի տեղականը, շնորհակալություն։